Այս էլեկտրական լապտերը կարող է ծառայել նաև որպես լուսամփոփ, քանզի այն արձակում է պայծառ լույս, որը կարող է լուսավորել ամբողջ սենյակը։ Այս լուսամփոփի լույսը հեշտությամբ կարելի է կառավարել՝ լույսը փակող շրջանակշարժելով։ Այս լապտերի հեղինակ ARCube ընկերությունը հավաստում է, որ լապտերի արձակած լույսը այնքան պայծառ է, որ դրա լույսի ներքո կարելի է նաև ընթերցանությամբ զբաղվել։ Ընթերցանության մասին ոչինչ չենք խոստանում, սակայն դրա մեղմ լույսը անշուշտ ստեղծում է հաճելի մթնոլորտ։ Բացի այդ, այս լապտերը վաճառվում է ամենատարբեր գույներով։